Հիսուսը մեր Տերը մահվան մատնվեց մեր հանցանքների համար եւ հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Հռոմեացի 4:25։ Ինչպես կարելի է հասկանալ, փառքով եւ պատվով պսակեցիր նրան խոսքը։ Սա դարձյալ երկրորդ Ադամի խորհուրդ ունի. Մի փոքր ցածր ստեղծեցիր մարդուն։ Սաղմոս 8:5։ Եվ այս 6 կերպով է երևում. նախ իր կամքով խոնարվելով զետեղվեց կույսի արգանդում։ Երկրորդ, քանզի բանը մարմին եղավ։ Երրորդ, երկրի վրա շրջեց մարմնով։ Չորրորդ, ընդունակ եղավ կրքի եւ աշխատության։ Այդ ժամանակ ծարավի եւ քաղցելու զգացումները եւս կրքեր էին անվանվում։ Հինգերորդ, չարչարվեց եւ խոցվեց։ 6-րդ, մեռավ եւ թաղվեց։ Այս բոլորը չունեն հրեշտակները, սակայն փառքով ու պատվով պսակվեց նախ, որովհետև խաչով պսակվելով մահը սպանեց եւ թշնամուն շղթայեց։ Երկրորդ, վերացրեց Ադամի պարտքը եւ անեծքը։ Երրորդ, ազատեց հոգիները, ավերեց դժողքը, ինչը չէին կարող հրեշտակները։ Չորրորդ, հարությամբ տիրեց երկնքին ու երկրին, կենթանիներին ու մեռածներին եւ այլն։ Հինգերորդ, երկինք բարձրացավ եւ հոր աջ կողմում նստեց։ 6-րդ, որովհետեւ երկնավորների եւ երկրավորների լեզուները քեզ պիտի խոստովանեն, Ֆիլիպեցի 2:11։ Մեռածների հարություն է պարգևում ու փառքով պսակում։ Այս է Քրիստոսի փառքով պսակվելը, որ չունեն հրեշտակները, ինչը բազում բաժիններով ցույց տրվեց վերևում։ Սուրբ Գրիգոր Տաթևացի։ Ամեն։ Հաջորդը երկելու ենք Էջ 156, Քրիստոս հայրավ, Քրիստոս հայրավ իմեռելոց, մեծ ավետիս ննջեցելոց, ողջ մարդկության շնոր կանհուն, մահկանացոց կենաց ողջույն։ Մինչև այս երգը երգելը կարճ մի վկայություններ կուզեմ պատմեմ, մինչև իմ դարձի գալը երկու մեծ բան կար, որ անհանգստանում էի, մեկը մահն էր, որ շատ էի վախենում ու հարց էի տալի, ասում եմ, Պաստոն, ես էլ հա պետքա մեռնեմ, գալու եմ մի օր, որ պետքա մահանամ։ Եվ մյուս մեծ հարցը խաղաղություն ունենալն էր, որ չունեի սրտիս մեջ, ու երբ որ Հիսուսին ճանաչեցի, երբ որ տեսա, որ հասկացա, որ Քրիստոսը մեռելներից հարություն առել, գիտակցեցի, այդ մահվան հանդեպ այդ վախը վերացավ իմ մեջից, որովհետև մեր Տերը Հիսուս Քրիստոսը մեզ հավիտենական կյանքը խոստացել։ Ամեն։ Էջ 156։ Քրիստոս հայրավ իմեռելոց, մեծ ավետիս ննջեցելոց, ողջ մարդկության շնոր կանհուն, մահկանաց ոչ կենաց ողջույն։ Սուրբ էր համայն օրհնեցեք Տեր, Քրիստոս հայրավ գերեզմանեն, Քրիստոս հայրավ գերեզմանեն, Քրիստոս հայրավ ժող դվրդած, վերցավի ճամպեն կենաց, մահ մեկ շիրին խապան վեցան, որդիքն լուսով լավ վերացան, սուրբ էր համայն օրհնեցեք Տեր, Քրիստոս հայրավ գերեզմանեն, Քրիստոս հայրավ գերեզմանեն, Քրիստոս հայրավ ողբլած անցան, հրկյալքի մի երկեն ցնցան, նենք սատանան պարտան ընկավ, խավարն լույսի վերացվեցավ, սուրբ էր համայն օրհնեցեք Տեր,
Քրիստոս հայրավ գերեզման է, Քրիստոս հայրավ գերեզման է, մահաստան է, Քրիստոս հայրավ հորաստծո աչքով բազմեցավ, որ միջնորդ է մեղավորած, և վարեխոս կանգնի բարյած, սուրբեր համայն օրհնեցեք տեր, Քրիստոս հայրավ գերեզման են, Քրիստոս հայրավ գերեզման են, Քրիստոս հայրավ հարուցավ է, հավատացյան որ իրեն է, թաքավոր է երկնքի մեջ, ու երկրի վրա տարեր ամբեր, սուրբեր համայն օրհնեցեք տեր, Քրիստոս հայրավ գերեզման են, Քրիստոս հայրավ գերեզման են, Փառքի բարձուն Քրիստոս հայրավ սրբոց արքան գաբացացավ, եկեղեցի առացույցով կսպասե իր դարձին շուտով, սուրբ է համայն օրհնեցեք տեր, Քրիստոս հայրավ գերեզման են, Քրիստոս հայրավ գերեզման են, Քրիստոս հայրավ իմեռելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Համեցեք։ Սաղմոս 100, փառաբանության սաղմոս։ Օրհնյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Ցնծության աղաղակ բարձրացրեք Տիրոջը, դուք բոլոր երկրներ։ Ծառայեցեք Տիրոջը ուրախությամբ, նրա ներկայության առջև եկեք երգելով։ Ճանաչեցեք, թե Տերը ինքն է Աստված, ինքն է ստեղծել մեզ, և ոչ թե մենք ինքներս։ Մենք նրա ժողովուրդն ու նրա արոտի ոչխարներն ենք։ Մտեք նրա դռներից գոհությամբ ու նրա սրահները փառաբանությամբ։ Շնորհակալ եղեք նրան ու օրհնեցեք նրա անունը, քանի որ Տերը բարի է, նրա ողորմությունը հավիտյան է, ու նրա ճշմարտությունը սերնդից սերունդ։ Ամեն։ Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Փառք ենք տալիս Աստծուն, փառք ենք տալիս Աստծուն այսօրվա համար եւ իր զողողության համար եւ այն կյանքի համար, որ մեզ համար պատրաստել է։ Ես եմ հարությունը եւ կյանքը։ Այո, այսօր մենք կյանք ունենք, մենք հարություն ենք առը մեռելներից, ամեն։ Նոր եղբայրը խնդրեց, որ այսօրվա համար մի հատ փոքր պատգամ ունենամ, աղոթեցիմ Տեր, ինչ խոսեմ, որ այսօրվա հարմար լինի և քո անունիդ համար փառք բերի և հարմար լինի այսօրվա համար, ու իմ քույր եղբայրները օգտվեն խոսքից։ Ու Տերը Հովանես 12 գլուխն ասաց, համարներդ կկարդամ ու հետո կխոսենք այդ մասին։
Հովանեսի ավետարան 12 գլուխ 9-ից կկարդամ։ Եվ հրյաներից շատ ժողովուրդ իմացավ, որ նա այնտեղ է, եւ եկան ոչ միայն Հիսուսի համար, այլ նաեւ Ղազարոսին տեսնելու, ում նա մեռելներից հարուցանեց։ Իսկ գլխավոր քահանաները խորհուրդ արեցին, որ Ղազարոսին էլ սպանեն, որովհետեւ նրա պատճառով հրյաներից շատերը հեռանում էին եւ հավատում Հիսուսին։ Այս պատմումը 6 օր Զատիկից առաջ, ուրեմն ամենը գնում են Երուսաղեմ, որ Զատիկի տոնը տոնեն, ու հրյաները իմանում են, որ ժողովուրդը Ղազարոսին տեսնելով, որ ինքը հարություն առե, գալիս են դեպի Քրիստոս, խորհուրդ արեցին, ասում են, ոչ միայն Հիսուսին, այլ Ղազարոսին էլ սպանեն, այսինքն իրենց առաջուց որոշել էին, որ Հիսուսին սպանեն, ու այստեղ շեշտում է, որ Ղազարոսին էլ սպանեն, այսինքն արդեն իրենք այդ որոշումը կայացրել էին, որ Քրիստոսին սպանեն։ Հիմա տեսնենք, սա էս Աստվածը ինչ կապ ունի մեզ հետ։ Մենք Աստու ժողովուրդս, երբ որ Աստուն ընտրել ենք, հավատքի մեջ ենք ապրում, այսինքն հարություն ենք առել մեռելներից, հարություն ենք առել մեղքից ու մահից, այսինքն ինչ, երբ որ Քրիստոս Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ, մենք արդեն խուսափում ենք մեղքից, մենք իմանալով եւ ուզենալով չենք գնում դեպի մեղքը։ Կարող է մեր սովորությունները, կարող է մեր վախերը, կարող է անգիտակցաբար, կարող է ինչ-որ բաներ անենք, որ մեղքը Աստու աշխին, բայց մենք այդ դիտավորյալ չենք անում, այսինքն մենք ինքներս ուղղակի իմանալով չենք ձգտում մեղք գործելու, այլ աշխատում ենք մեր իմացածի, մեր ուժերի համեմատ հեռանանք մեղքից, ճիշտ է։ Պարզ է, որ այդ այսինքն ինչ, այսինքն էլ մենք չենք երթում դեպի մեղք, մեղքի վարսկը մահ է, ուրեմն երբ որ մեղք չենք գործում, դեպի մահ էլ չենք գնում, եւ մեր հոգիները կյանք է ձգտում, մենք կյանքն ենք ընտրել, ասում եմ մեղքն ու մահը, կյանքն ու օրհնությունները ձեր առաջ է, դուք ընտրություն արեք, մենք արդեն մեր ընտրությունը արել ենք, մենք հարություն ենք արել, հարության ճամփի մեջ ենք մի խոսքով, այսինքն մենք կյանքն ենք ընտրել, եւ այդ երջանիկ հույսը մեր մեջ ունենք, որ մերժելով մեղքը, մերժելով չարը, հասնենք այն երջանիկ ապագային, այն հույսին, որ մեր փրկությունն է, ճիշտ է։ Հիմա այստեղ խոսում է Ղազարոսի մասին, Ղազարոսը մահացել էր եւ Հիսուս իրան հարություն էր տվել, իսկ ճիշտ նմանում է մենք հավատացյալներս, որ մենք մեղքի մեջ մեռած էինք, ինչպես Ղազարոսը արդեն մեռել էր եւ թաղվել էր, եւ Հիսուսը եկավ եւ իրան հարություն տվեց, մենք էլ մեղքի մեջ մեռած էինք ու Քրիստոսին ընդունելով արդեն մենք հարություն ենք առել։ Հիմա այստեղ ասում է, որ հրյաներից շատ ժողովուրդ իմացավ, որ նա այնտեղ է, եկան ոչ միայն Հիսուսի համար, այլ նաև Ղազարոսին տեսնելու, ում նա մեռելներից հարուցանեց, իսկ գլխավոր քահանաները խորհուրդ արեցին Ղազարոսին էլ սպանեն, ինչու, որովհետև նրա պատճառով հրյաներից շատերը հեռանում էին եւ հավատում Հիսուսին։ Այսօր աշխարհս մեղքի մեջ է, մահի մեջ է, եւ ինչպես Ղազարոսին տեսնելով այդ ժողովուրդը դարձի են գալիս, այսօրվա աշխարհն էլ մեզ տեսնելով է դարձի գալիս, այսինքն այս կարևորումը, այն վարքը, այն բնավորությունը, այն կյանքը, որ մենք ապրում ենք մեր շրջապատի վրա, որ ինչպես մենք հարություն ենք առել, կարող ենք մեր շրջապատին էլ օգնենք, որ գան դեպի Քրիստոս, եւ հակառակն է ցավոք պատահում է, այնպես որ շատ կարևոր է։ Եվ այստեղ ինչ է ասում, ասում է, ոչ միայն Հիսուսին, այլ Ղազարոսին էլ, այսինքն աշխարհը ոչ միայն Հիսուսին է մերժում, մեզ էլ աշխատում է, որ սպանի, տարբեր ձևերով մեղքը մեզի աշխատում է վախով, կամ ստով, կամ տարբեր պատճառներով, կամ անգամ հարազատների միջոցով մեր հավատքից հեռացնի, այսինքն մենք նորից մեռնենք, Քրիստոսից հեռանանք, ու շատ կարևոր է, սիրելիներս, որ մենք հավատքը, մեր հավատքը եւ մեր հավատքի կյանքը պիտի ամբողջ մեր ուժերով զգուշանանք, պաշտպանենք մի խոսքով, այսինքն նենց մենք նենց բանը պատահել, հարություն ենք առել, եւ այդ կյանքը պիտի պահենք, ինչպես որ եթե հիվանդանում ենք, բժիշկի են գնում, որ մեր առողջությունը պահպանենք, մեր հոգեվոր կյանքն էլ նույնն է, այսինքն այս գինը վճարված է Հիսուսի թանկ արյունով, եւ մենք պիտի գնահատենք այն կյանքը, որ Հիսուսի մեջ ունենք։
Ես այսօր Տեր այդպես առաջնորդեց, որ հենց իմ փրկությունից ու այն վկայությունը, որ այն փոփոխությունը, որ Տերը իմ կյանքում ա տվել, այն հարությունը, որ իմ կյանքում ա պատահել մեռելներից, հենց այդ մասին էլ խոսեմ։ Ուրեմն ես ինքս մինչև ամուսնանալս էլ կարող եմ ասեմ, որ միշտ Քրիստոս հետս խոսել էր, բայց իրականում չգիտեի ով էր։ Ես կարծում եմ ամենի համար էլ նորմալ հենց այդ ձև, այսինքն Աստված իր հետ ներսից խոսում է, ճիշտ որ ասեմ, մինչև որ հետո իմացան, որ չէ, տեն չի, իսկապես հատուկ վիճակ է, ես չգիտեմ ինչու այդպես էր, բայց քանի որ լսում էի Աստուծո ձայնին, որ իմ մեջ էր, ամեն բան լավ էր, բայց այնտեղից որ որոշեցի իմ անհնազանդվեմ եւ իմ կամքս լինի, այդտեղից իմ դժվարությունները սկսեց։ Ես երբ որ հետ եմ նայում իմ կյանքին, տեսնում եմ, որ իսկապես նրանից առաջ ամեն բան լավ էր, ու դպրոցում կամ գործի տեղը ամենի աչքի լույսն էին, մի խոսքով տենց ասեմ, անգամ պատահերա գործիս տեղը, ես մեր 18 տարեկան աղջիկ աշխատում էիմ, իմ գործիս տեղը 3-400 հոգի պարսիկ էին աշխատում, ու մեր հատ խնդիր առաջացավ մեր գործի վերաբերյալ, ինձի կանգնեցին, որ ես էտե ճիշտը խոսեմ, դուք պատկերացրեք։ Այսինքն նման բան, այսինքն այդ ամենը իրար չէին հավատում իմ խոսքիս, որ մեր երեխա եմ ուղղակի, մի խոսքով։ Ու մինչև այդ, մինչև ամուսնությունը շատ լավ էր, բայց եկավ այն պահը, մենք շատ ժամանակ մենք մեր մտքերը, մեր մտածածի գերին ենք դառնում, այսինքն մեր տուփ ենք սարքում մեր կյանքի մեջ, ու ուսում ենք ամեն ինչ այդ տուփի մեջ տեղավորենք, եւ ինչ որ այդ տուփի մեջ չի տեղավորվում, արդեն մենք խուսափում ենք, դուս ենք շպրտում, միշտ այդ սահմանները մերը պիտի Աստու մեջ լինի, ոչ թե մեր մեջ, այսինքն մեր սահմանները միգուցե սխալ ա մենք որոշում ենք մեր կյանքի մեջ, ու ես այդ իմ կյանքում տեսամ, այսինքն մենք երբ որ մենք կյանքը հանձնում ենք Աստուն, արդեն այդ Աստված ա այդ մեր սահմանները որոշում, որ ով լինի մեր կյանքի մեջ եւ ով չլինի, ինչպես լինի եւ ինչպես չլինի, բայց երբ որ գալիս ենք շեշտում ենք, որ մեր կամքը լինի, ոչ թե Աստու կամքը, արդեն այդպես մեր դժվարությունները սկսվում են, ու սկսում ենք դեպի մահ գնալ, այսինքն կյանքից ինչ ենք անում, հեռանում ենք։ Ես ուրեմն ամուսնությունից հետո խնդիր ունեմ, դժվարություն, եւ այդ ինձ տարավ դեպի խոր ատելություն եւ բարկություն, այսինքն այնքան իմ ատում, որ պատկերացրեք, ես ինքս իմ վրա զարմանում եմ, որ որքան կարելի է մարդը նման ատելություն կամ բարկություն իր մեջ ունենա։ Մի խոսքով հասավ մետեղ, որ արդեն ինքս զզվում էի այդ վիճակից, որտեվ ես ինքս ինձ ճանաչելով իմանում եմ, որ երբեք կյանքում ես տենց բացասական բնավորություն, տենց ասեմ, իմ մեջ չեմ ունեցել, ու տենց մի օր ընկերուհիս ասաց, որ մի մատ կինքը հավատացյալ աղոթում է, ասամ ինչ լավ, գնանք մոտ աղոթենք, ոչինչ, գնացի մոտ, ասամ ես մեր սենց խնդիր ունեմ, ստեղ սատանան, ստեղ Աստված, ես չգիտեմ ես մեջտեղ որտեղ եմ, միշտ այդպես եմ պատկերացնում, ոնց որ մագնետը ինչպեսի է, մեկ օղը դրական է, մեկ օղը բացասական, այդ մեջտեղն ենք, մարդը կյանքում անընդհատ քաշքշվում է, մինչև որոշում կայացնի։ Ես այդ մտածումն ունիմ եւ չեմ իմանում իսկապես ես որտեղ եմ կյանքում, ինքս իմ հետ խնդիր ունեմ, հասկանում եք, երբ որ Աստուծո հեռանում եք, այդ ամեն խնդիրները խառնվում է իրար եւ ուզում ա չարը առիթից օգտվի եւ ավելի մարդու խորտակի։ Մի խոսքով ես էլի ձեռ մեկնեցիմ Աստուն, ու այդ կինը աղոթեց այդ քույրը, ասաց, որ գնացեք, դուք Աստուն շատ մոտ եք, նշաններով կտեսնեք, նշույլներով կտեսնեք։ Մի խոսքով եկավ եւ նենց Աստված իմ կյանքիս մեջ գործեց, որ բոլորովին, բոլորովին այդ ատելությունը, այդ չարությունը, այդ բարկությունը ինձանից հեռացավ։ Չեմ կարող ասեմ, իսկապես նենց հաճելի էր, իսկապես մարդ հարություն առնում, ճիշտ որ մարդ մեռած լինի եւ սաղանա, այդ իսկապես մարդ պիտի այդ ապրի, այդ հարությունը ապրի, մենք պիտի մեր եսը ոտի տակ դնենք, մեր այդ տուփերը, որ սարքերենք, դեն թալենք, եւ ամեն մեր կյանքը Աստու մեջ լինի, այն ժամանակ մեր կյանքը իսկական հարություն կլինի, Աստու մեջ կլինի, եւ մենք այդ մեղքից կհեռանանք։ Մի խոսքով այդ ամենը կատարվեց եւ սկսեցի Աստու խոսքը կարդալ, այսինքն այդ պահից սկսեցի իմանալով Աստուն դիմեմ, մինչև այդ չիմանալով իմ Աստու հետ ապրում, այսինքն ինքը ինձ հետ էր, բայց ես իրան չէի ճանաչում։
Ու այդ պարգյանից աստու խոսքը, որ կարդում եմ, էլ արդեն իմ համար պատմության գիրք չէր, կյանքի գիրք էր, ինք խոսում էր ինձ էդ, ես թուղթի վրա գրում իմ, տակը գիծ իմ կաշում, որտեղ կարևոր էր, և այդ փոփոխություն նոր երեխաներս էլ փոքրին, երևի 4-5 տարեկան, նոր իրենց քնաստում եմ և սկսում եմ աստու հետ շփվել, աստու խոսքը կարդալ, և իսկապես աստված հարություն տվեց, և այդ մենք պիտի ապրենք, հարությունը մահից, մեղքից հրաժարվել է և կյանքի մեջ ապրելնա, Քրիստոսի մեջ ապրելնա, ու այդ լինում է մեր վկայություն իսկապես, որ կյանքը ընտրում ենք, կյանքը ընտրում ենք, կյանքը պիտի ընտրենք ու պահենք, այսինքն հավատքի կյանքը մերժումն է, այսօր շատ դժվար է, բայց եթե այդ ջանքը այսօր մենք չանենք, վաղը պատասխանատու ենք աստու առաջ, ինչպես կարմիր ճրակը անցնում ենք այդ րոպեին, ոչ ոք մեզ չի տուգանում, բայց հետո պատասխանը տալիս ենք, չէ, մեղքն էլ նույնն է կյանքում, այսօր կարող ենք մենք շատ բաներ իմանալով կամ չիմանալով մեղք գործենք, եթե աղոթենք Տերը բացադրում է, հենց այս պահքի շրջանը ինքը ամենամեծ լավագույն շրջանն է, որ իսկապես ամբողջությամբ մարդ հանձնվի, ինձ համար իսկապես հենց այս շրջանը, ես պահքի շրջանը աստված մեծ բաներ ինձ համար բացեց, որ ամենամեծ բաներից, որ հավատացյալներին ճնշում է և վտանգում է, իրանք իրանց սրպասնել նա, ավելի բարձր գնահատել նա, քան են ինչ որ ունենք, չեմ անում ինչ բար օգտվեմ։ Այսինքն մենք մեզ անմեղ չհամարենք, ես միշտ զարմանում եմ, մեր հայրեր աղոթում են վերջին, ասում են և փրկիր ինձ մեղավորիս, այսինքն վերջը իրանք էլ մեղային գալիս, ես մտածում եմ ինչպես կարելի է, իրանք սուրբ են, մեր սրբերն են, վերջում մեղային գալիս, բայց չէ, մարդը անընդհատ վտանգի մեջ, այդ ակրոբատները տեսեր եք, որ մատ թելի վրա հետում են մատ փայտ ձեռքերն, այդ փայտով իրանց բալանսը պահում են, չէ, այդ թելի վրա երթում են մատ երկար փայտ ձեռքերին, տեսել եք նման բան, չէ, ես հոգևոր կյանքն էլ նույնն, այսինքն մատ նեղ ճանապարհ, որ մենք պիտի միշտ մեր բալանսը, մեր հավասարակշռությունը աստու խոսքի մեջ պահենք, և երբեք մեր հույսը մեր վրա չդնենք, այդ րոպեին, որ մեր հույսը մեր վրա դրանք, արդեն վտանգի մեջ ենք, սիրելիներս, մեր կյանքը, մեր փրկությունը, մեր հարությունը աստու խոսքի մեջ և աստու մեջ է, և այդ խիստ որոշումներ է պետք, այսինքն 100% մենք պիտի աստուն հետևենք, որ 100% կյանքի հասնենք, ինչքանով որ մեր բանի մեջ մարդ ներդրում է, այնքանով էլ ստանում է, եթե աստու մեջ ներդրում ենք, մենք կյանք կստանանք, հիմա պիտի մենք ամեն ժամ մեզ քննենք, որ ամեն առաջնահերթը մեր կյանքի մեջ ինչ է, առաջնահերթը ամենակարևորը, որը մեր կյանքում պիտի աստված լինի, և այն ժամանակ ամեն օրհնություն, ամեն զորություն, ամեն ինչ աստված մեզ կտա, մենք աստված մեզի չի մերժում, աստված ամեն բարիք մեզ համար ուզում է, բայց ինչպես մենք մեր դանակ չենք տա երեխայի ձեռքը, որովհետև իրան գվնասի, շատ բարիքներ, շատ օրհնություններ, եթե աստված մեզանից պահում է և մեզ չի տալիս, իմացեք, որ դա մեզի վնաս է լինելու, որտեղ մենք պիտի աճենք իրա մեջ, պիտի մեծանանք, պիտի սնունդ ընդունենք, աստու խոսքը ասում է կյանքի հասնեմ, մարդ ոչ միայն հացով կապրի, այլ աստու խոսքով, չէ, մեր հոգին պիտի սնվի, մարդը երորդություն է, կյանք ենք, միտք ենք, հոգի ենք, մարմինը սիրուն ճուղ սեղաններ են կծում, գիրք են կարդում, գիտելիք, լուր ենք լսում, բայց մեր հոգին պիտի սնվի և մեր հոգու սնունդը աստու խոսքն է, և մեր կյանքը աստու խոսքի մեջ է, և ուրիշ ոչ մի տեղ չի, նա է միակ ճանապարհը, նա է հարությունը և կյանքը, մեր մեր հայրերից Սուրբ Աթանես ասավ, աստված մարդացավ, որ մարդը աստվածանա, ես շատ տարի առաջ եմ լսել այս բանը, և իմ վրա մեծ ազդեցություն ա թողել, աստված մարդացավ, տեսեք, աստված իր ամեն մեծությունով մարդացավ, փոքրացավ, բայց մենք շատ բաների դիմաց մեր եսն ենք փառավորում, չենք ուզում խոնարվենք, չենք ուզում փոքրանանք, և այդ ամենամեծ դասն է մեզ համար, սիրելիներս, պիտի ծառայենք, պիտի օգնենք, պիտի խոնարվենք, որ աստված մեր մեջ գործի և մենք էլ աստվածանանք, այսինքն աստված մեր մեջ մեծանա, մեր ներսի մարդը մեծանա, մենք աճենք, որ կարողանանք աստուն փառավորենք, աստուն արժանի զավակ լինենք, և այսօր այդ երջանիկ հույսի օրն է այսօր, Քրիստոս հարյավ իմ մեռելոց,
ու մենք էլ աստու խոսքը լսելով եւ աղոթելով եւ աստու մեջ ապրելով կարեւորություն տալով, այսինքն չպիտի մի օր լավ, մի օր վատ, մի օր թույլ, մի օր զորեղ, պիտի կանգուն եւ հավատքով եւ ուժեղ նույն դիրքով առաջ գնանք եւ ամեն բան ինչ որ մեր կյանքում կա աղոթքով հանձնենք աստուն եւ ինքը միշտ ամենալավն է ուզում եւ վերջում մեզ տալու է հույսը եւ կյանքը Հիսուսի անունով ամեն Այդ 236 Աստղալույսի մի գիշեր, այդ 236 Աստղալույսի մի գիշեր Աստղալույսի մի գիշեր Մանուշակները թաղցուն Սուրբ հարությունը հիշեր Աստուներին օրհնում Տեր աշխարհին տուր բարի Ռոպեներ տուր փիրուզե Ողանչներով անհունի Իմ աստությունը խոսե Օրհնեմ, օրհնեմ, օրհնում Աստուներին օրհնում Օրհնում, օրհնում, օրհնում Աստուներին օրհնում Կոկոնց աղիք դու փուծավ Հայրին բոլորը հիշի, խում դարձրու բուրվար, կոսուր պարկը օրհնվի, աստղալույսի մի գիշեր, մանուշակները թաղցուն, սուրբ հարությունը հիշեր, աստծուներին օրհնում, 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 օրհնում Աստուներին օրհնում Օրհնում, օրհնում, օրհնում Աստուներին օրհնում Քրիստոս հարյավ իմեռելոց։ Ինչի՞ է եկեղեցին անթատ կրկնում։ Ինչի՞ ասում Քրիստոս հարյավ։ Մենք չգիտենք։ Ինչի՞ անթատ էս բանը կրկնում։ Որովհետև ի՞նչ։ Հա՞։ Եվ Քրիստոսը մի օր է հարություն առել, մի պատմական օր, չէ՞։ Այսպես ասենք, ենթադրենք 33 թվի, ենթադրենք ապրիլի 17-ին, հա, հիմա չգիտենք կոնկրետ որ օրն է։ Մարդիկ գիտեն, գիտնականները հաշվել են։ Ինչի՞ է եկեղեցին անդադար հիշում, եւ ինչի՞ է անդադար 7 օրը 1 պարբերությամբ, ասկան կատարյալ պարբերությամբ այդ հարության օրը հիշում։ Ամեն կիրակի հարության հիշատակությունն է, ամեն կիրակի եկեղեցին դնումը։ Ամեն կիրակի։ Հուսա կարևոր է Որ այստա կարդամ տեսնենք ինչի է այդպես։ Եղբայրներ, ձեզ հիշեցնեմ այն ավետարանը, որ ես ավետարանեցի ձեզ, որը դուք ընդունեցիք և որի մեջ հաստատված եք, որով նաև դուք փրկվում եք, միայն թե ամուր բռնեք այն, ինչ քարոզեցի ձեզ, որ իզուր տեղը հավատացած չլինեք։ Սուրբ Պողոս առաքյալը Կորինթացիներին ուղված իր նամակում, նաև մեզ ուղված նամակում, ասում է, որ շատ կարևոր բաներ կան, եթե այդ կարևոր բաները դուք չհիշեք, զուր տեղը հավատացած կլինեք։ Ինչքան մարդ կա, որ զուր տեղը հավատում է։ Բուդդիստներն էլ են հավատում,
մահմեդականներն էլ են հավատում, ո՞տո ես ձեզ ասեմ, աթեիստներն էլ են հավատում։ Այնչ ասես, հավատում են, բայց Պողոս Առաքյալը ուզում է, որ մենք ճիշտ հավատանք, զուր տեղը հավատացած չլինենք։ Որովհետև ձեզ տվեցի այն, ինչ նախ ես ընդունեցի, թե ինչպես Քրիստոսը մեր մեղքերի համար մեռավ գրքերի համաձայն, և որ նա թաղվեց ու երրորդ օրը հարություն առավ գրքերի համաձայն։ Ահա հավատի հիմքերի հիմքը, Քրիստոսը մեռավ մեր մեղքերի համաձայն և թաղվեց մեր մեղքերի պատճառով, թաղվեց գրքերի համաձայն և հարություն առավ գրքերի համաձայն։ Մի քիչ բաց եմ թողում ես հատվածը։ Արդ, թե ես, թե նրանք, այսքան մնացած առաքյալները, այսպես ենք քարոզում, և դուք այսպես հավատացիք։ Իսկ եթե քարոզվում է, թե Քրիստոսը հարություն է առել, ինչպես են ձեզանից ոմանք ասում, թե մեռելներից հարություն չկա։ Եթե մեռելների հարություն չկա, ուրեմն Քրիստոսը հարություն չի առել։ Եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն մեր քարոզությունը ունայն է, և ձեր հավատը զուր։ Ահա ինչի է եկեղեցին անդադ հիշացնում, անդադ մենք ասում ենք Քրիստոս արյավ իմեռելոց, որովհետև ես եթե չեմ հավատում, որ Քրիստոսը հավատաց հարությունը առել մեռելներից, իմ հավատը փուչ հավատ է, ես իզուր եմ հավատում։ Եվ մենք մարդկանց խոսում ենք, ասում են, մեռն եմ Աստծո կյանքին, հա բա ոնց, նույնիսկ դեպքեր են պատմում, թե Աստված ոնց է իրենց այցելություն արել փրկե, բա, բայց որ խոսում ես հարությունից, ասում են, լավ էլի, ինչ հարություն, մարդը ոնց կարա հարություն առնի, մարդուն ձուկը կերելա, ոնց կարա հարություն առնի, մարդը վարվելա, ոնց կա, այ ախպեր ջան, Աստծո մասին խեք մտածում, Աստված գիտի ոնց հարություն տա, դուք հավատում եք, թե ոչ, թե չէ Աստծո մոտ ամեն ինչ հնարավոր է, այս սա է մեր հավատը, սիրելի քրիստոնյաներ, եթե մենք ինչի ասես, որ հավատում ենք, բայց կասկածում ենք Քրիստոսի հարությանը, որ Աստված Քրիստոսին հարություն է տվել և մեզ է հարություն տալու, մեր հավատը անիմաստ է, փուչ է, դատարկ, անօգուտ։ Մեր քարոզությունը ունայն է և ձեր հավատը զուր։ Այսինքն, եթե նույնիսկ մենք ավետարան ենք քարոզում, բայց քարոզության առանցքը, մեխը Քրիստոսի հարությունը չի, այդ ավետարանն էլ անիմաստ ավետարան։ Սթից ավետարան է։ Բարյագիտական ճառեր են, բայց զորություն չկա մեջը։ Ու մենք էլ դառնում ենք Աստծո սուտ վկաները, քանի որ Աստծո մասին վկայություն տվեցինք, թե Քրիստոսին հարություն տվեց։ Որովհետև եթե մեռելները հարություն չեն առնում, ուրեմն Քրիստոսն էլ հարություն չի առել, և եթե Քրիստոսը հարություն չի առել, ապա զուր է ձեր հավատը, դուք էլ ձեր մեղքերի մեջ եք։ Մի անգամ 20 տարիներ առաջ շատ ծանր իրավիճակներ էր իմ կյանքում, անկեղծ ասած չեմ հիշում ինչ իրավիճակներ, բայց հիշում եմ, որ շատ ծանր իրավիճակներ, և ես հարության հիմա, որ եկեղեցին ամեն կիրակի երգելու է, չէ, Քրիստոս արյավ, ամեն կիրակի երգում եմ, ինչև 40 կիրակի կարծեմ, եթե չեմ սխալվում, միգուցե սխալվում եմ, վերջը, 50 կիրակի, բանը, մինչև հոգեգալուստ երգում եմ կարծեմ ամեն կիրակի, այո, և այդ կիրակիներից մեկն էր, գնացի եկեղեցի, և այդ իմ դարդերով, ցավերով գնացել էի, որ Աստծուն աղոթք անեմ, մեկ էլ շատ անսպասելի, ոնց որ այդ մտքերից մեջ էի, մեկ էլ երգչախումբը երգեց Քրիստոս արյավ իմեռելոց, սենց մեկ էլ ոնց որ քույրը որ վկայեց, այսինց Աստված ոնց որ այդ դարդ ու ցավը սենց վեկալ էր ու շպրտեր մի կողմ, և ես մտածեցի, այս բանը որ ասում ակնթարթ է, ակնթարթ, ես ինչ հիմա պատմում եմ, երկար կպատմեմ, բայց ես մի ակնթարթ ու եղավ, ես մտածեցի, լավ, ես ինչի մասին եմ մտածում, ինչ դարդ եմ անում, եթե Քրիստոսը հարություն առել մեռելներից, եթե այդ հարության զորություն Աստված տալիս է ինձ, եթե այդ ամեն բանի վախճանը վախճան չի, հապա հավիտենական կյանք է, և Քրիստոսը հարություն է տալու մեզ, և իր հարության զորությունն է հենց հիմա տալիս մեզ, վերջը սենց մտքեր ու լիքը մտքեր, բայց այդ չգիտեմ էլի ոնց ասեմ, միտքն է մարդու, մեկ վարկյան տվեց, մեկ ակնթարթ տվեց ես ամեն ինչով, և ես հարցը լուծվեց իմ մեջ, հավիտյանս հավիտենից, ես ասում եմ, նույնիսկ այդ շատ ծանր վիճակը հիմա անկեղծ չեմ հիշում ինչ էր եղել, բայց այդ փրկությունը հիշում եմ Աստծո տված, այսինքն լինելու է, երբ որ մենք շատ ցավեր ենք ունենում, հետո
ցավերը անցնում է, մենակ հիշողություն ամնում այդ ցավերից, բայց ցավերը արդեն անցել է։ Այսինքն մեր այս դժբախտությունները, նեղությունները, որ այսօր կան, անցնելու է։ Այդ հարության ուրախությունն ամնալու մեր մեջ, երջանկությունը եւ այդ երանությունն ամնալու մեր հավիտենական կյանքի։ Այսօր մենք ծանր օրերում ենք ապրում։ Մեր երկիրը, մեր շրջապատը, աշխարը խառնվել է իրար, բայց մի վախեցեք։ Քրիստոսը հարություն է առել մեռելներից։ Այո, Փառք Աստծո։ Եվ եթե միայն այս կյանքի համար ենք հուսացել Քրիստոսին, ապա բոլոր մարդկանցից ավելի խղճալի ենք, ասում է Պողոս Առաքյալը։ Եթե հավատացել ենք եւ մենք մեր հավատը մենակ այս կյանքի համար, հա, մենք բոլոր մարդկանցից ամենախղճալին ենք։ Բայց հիմա Քրիստոսը մեռելներից հարություն է առել ընջեցյալների Անդրանիկը։ Ոստի քանի որ մարդով եղավ մահը, մարդով եղավ նաև մեռելների հարությունը, որովհետև ինչպես Ադամով բոլորը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով բոլորը կկենթանանան։ Բայց ամեն մեկը իր կարգով, առաջի պտուղը Քրիստոսը, հետո նրանք, որ Քրիստոսինն են, նրա գալու ժամանակ։ Եվ հետո վերջը կգա, երբ նա թագավորությունը կհանձնի Աստծուն իր հորը, երբ կործանված կլինի ամեն իշխանություն, ամեն հեղինակություն եւ ամեն զորություն, որովհետեւ նա պիտի թագավորի, մինչեւ բոլոր թշնամիները իր ոտքի տակ դնի, վերջին թշնամին, որ պիտի կործանվի, մահն է։ Ահա թե ինչի մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի Սուրբ Հոգու միջոցով մեր հայրերը եկեղեցին առաքյալները սահմանել են այս տոնը, եւ ամեն կիրակի մենք հիշում ենք Քրիստոսի հարության տոնը։ Կիրակի նշանակում է տերունական օր, Քրիստոսի հարության տոնը, այսինքն ռուսերեն ընդհանրապես ավելի լավ ասում են Վասկրիսենի, այսինքն հարություն։ Ամեն կիրակի հիշում են հարությունը։ Հիմա պարզ է, չէ՞, մեզ համար ինչի՞ է եկեղեցին, ինչ ենք մենք անընդհատ կրկնում նույն բանը։ Ոչ թե մենք մոռացած ենք, ոչ թե կարող ենք մոռանանք, այլ նրա համար, որ մենք հասկանանք, որ սա է մեր հավատի առանցքը, սա է մեր հավատի հիմքը, առանց սրա հավատ չկա, փուչ է, ունայն է, եւ մենք աշխարհի ամենախղճալի մարդիկն ենք։ Եվ նաեւ մահը, որ իշխում է դարեդար բոլորի վրա, ահա վերջին թշնամինը, որը նույնպես ոչնչացավ Քրիստոսի հարության միջոցով։ Հավատում ենք արդյոք սրան։ Դե ուրեմն հավատով ասենք. Քրիստոս հարյավ իմ ըռելոց, մեզ եւ ձեզ մեծ ավետիս, Փառք Աստծո, ամեն։ Եվս մեկ երգ երգենք, Էջ 218։ Էջ 218։ Սերն է սյունը Հիսուսի Սուրբ Կրոնի, սիրող սիրտը կվարվի զերտ մորենին, սերն է անհուն, մոտ և հեռու չի ճանչնար, սիրող սիրտը Հիսուսի է սիրահար։ Էջ 218։ Serene siuna, Iisus Iisus, Căroni, siroc sirte, Că va rezert moreni, Se ne anhu, mot e veru, Ci ceașna, siroc sirte, Iisus Iesirahar, Serezan hu, mot e veru, ci ceasna, sirop sirte, Iisus Iesirahar, Serene choru, Merazolan, sulfolan,
Մարդոց սրտի դեղու դարման բալասա, սերկը փոխ է մարդը իր չար գործերը, սիրով փարի, սիրով ապրի լևերը, սերկը փոխ է մարդը իր չար գործերը, սիրով փարի, սիրով ապրի լևերը, սիրով կյանքն է մաքրամաքուր հարազատ, ասեր կյանքն է խավար պիղծ մեղ սապան, սենեսյունը ճշմարտության անապան, սիրով քայլե լույսով քայլե լե համար, սենեսյունը ճշմարտության սիրով քայլե լույսով քայլե լե համար, սերն է խորուր շատ քիչերուն կբացվի, անսեր մարդն է բուրվարանուն իրավի, սիրահուրով խոսքին ուժով մենք այլեն, սիրո ճամփով ապրենք, գործենք ու պաշտենք, սիրահուրով խոսքի ուժով մենք այլեն, սիրո ճամփով ապրենք, գործենք և պաշտենք, սերն է ովքյան անհուն անուշ կենարար, անսեր մարդիկ մեջը լողալ չեն կնար, մենք Սուրբ սիրով նետվինք սուզվինք ուլովան, մինչև հասնիք կենաց լրախ լույսիան, մենք Սուրբ սիրով նետվինք սուզվինք ուլովան, մինչև հասնիք կենաց լրախ լույսիան. Amen.